ինքս ինձ ցույց տալու չունեմ, ես ինքս գիտեմ, որ լուրջ եմ, ուզում եմ անեմ, բայց մարդը դա պիտի տենան։ Հիմա դա կլինի, ասենք, օրինակի համար օրը 50 հատ ջիմ անելը, օրը Facebook-ում 100 հատ պոստ անելը եւ այլն եւ այլն, բայց կարևոր խնդիրը, որ ուզեցել ենք լուծել կես 100 օրվա վիդեոով, հենց այդ է, որովհետեւ իրականում 100 օր ստանալ 10-20 րոպեանոց սերիա ամեն օր հաջորդ օրը պոստելը իմ կարծիքով հեշտ խնդիր չի, էլի, որ ասես պատկերացնում եմ նույնիսկ տեխնիկական առումով եկա բարդ առնելու իրագործելը։ Այդ ոնց որ առաջին խնդիրն է, որ ուզում ենք լուծենք, որ նախ եւ առաջ ցույց տանք մեր commitment-ը։ Երկրորդ բանը այն է, որ մենք մեր ծրագրի մեջ ունենք 100 օրյա կառավարումը։ Երբ որ մարդկանց ասում ես 100 օր, 100 օր, լավ չեմ պատկերացնում այդ 100 օրը ինչ է։ Երբ որ դու սերիա ունենաս, որտեղ որ ամեն օր նկարելու ես, մարդը պատկերացնում, հա, 100 օրը փաստորեն այսքանն էր։ Ցանկացած ընտրություն, բացի այն ծրագրից, որը որ ներկայացվում է, դա նաև մարդկանց մասին է։ Վերջի հաշվով ընտրողը պիտի նայի մարդկանց, ասի, հա լավ, այս մարդիկ ոնց որ արժանի են, որ ես իրանց ձեն տամ։ Մեր գործը այն է, որ այդ 100 օրում հնարավորինս մեզ ցույց տանք, նենց ոնց կանք, հետո քաղաքացին կգնահատի, ոնց որ դե պարզվի արժանի ենք, ձեն կտա։ Այդ էլ երրորդ բանն է, էլի հիմնական բանն։